Ողջույն։ Ինչպես տեսել եք մեր նախորդ ոդքասթը, կամ էլ երևի բաց եք թողել այն, եթե բաց եք թողել, խնդիր չէ, դուք այն կարող եք գտնել մեր էջերում։ Նախորդ էպիզոդի ընթացքում մենք խոսում ենք եզդիական համայնքում բարձրագույն կրթության խնդիրների մասին։ Մասնավորապես խոսում ենք այն խնդիրների մասին, թե ինչ է պատճառը, որ եզդի երիտասարդները չեն շարունակում կրթությունը։ Այս էպիզոդում մենք խոսել ենք հենց երիտասարդների հետ, փորձել ենք հասկանալ, թե երիտասարդները ինչ են մտածում իրենց կրթության մասին։ Պարզվում է, որ եզդի երիտասարդները կարևորում են կրթությունը, և իրոք վիճակագրությունը նույնպես ցույց է տալիս դրական տեղաշարժը։ Կարինեն կարևորում է բարձրագույն կրթությունը։ Մասնագիտության հարցում դեռ չի կողմնորոշվել, սակայն որ կրթությունը շարունակելու է, վստահ է։ Ունեմ մեծ երազանքներ, որ պետքա բարձրագույն կրթություն ստանամ, ու հուսով եմ, որ այդ երազանքները կիրականանան, որովհետև ոչ ընտանիքում, ոչ էլ համայնքում դեմ չեն աղջիկա կրթությանը։ Ես շարունակելու եմ իմ կրթությունը, ու առաջին հերթին ինքս ինձ եմ խոսք տվել, եթե խոսք եմ տալիս ինձ, ուրեմն խոսք եմ տալի նաև ծնողներիս, ու ինձ դեմ չեմ, որ ես կրթվեմ։ Ցավոք սրտի համայնքում էլ կան այնպիսի մարդիկ, ովքեր չեն թողնում իրենց աղջիկներին կրթվելու, բայց իմ կարծիքով ժամանակը կփոխի այդ ամեն ինչը, որովհետև աշխարհը զարգանում է, ու եզդիներն էլ պետք է զարգանան, աղջիկներն էլ պետք է սովորեն։ Ինչպիսի մասնակցություն ես ունեցել։ Դեռևս որոշել եմ ավելի շատ իրավաբանական, բայց երևի կփոխվի այդ մտադրությունը։ ԿԳՄՍ նախարարությանը խնդրել էինք մեզ ուղարկել վերջին 4 տարիներին բարձրագույն կրթություն ստացող եզդի ուսանողների քանակը։ Պարզվում է, որ ամեն տարի կրթություն ստացողների թիվը ավելանում է։ Օրինակ 2018-ից 19 թվականներին եզդի ուսանողների թիվը 31 է, 2019-ից 20-ին 33, 20-ից 21-ին 34, իսկ այս պահին եզդի ուսանողների թիվը հասնում է 40-ի։ Ամշամարտի Գիգիթը շարունակելու է ամշամարտը, և ես իմ երևիկ շարունակում իմ սպորտը, ըմբիշեմ, և ուզում եմ շատ մեծ հաջողությունների հասնել, և ջանք չեմ խնայում դրա համար։ Պետք է ամեն մարդ էլ սովորի, որ իր կյանքի մեջ գոնե մեկ անգամ պետք կլինի դրան։ Բայց հենց հերթը հասնում է եզդի աղջիկների կրթությանը։ Շատ մարդիկ իրենց աղջիկներին չեն ուզում ուղարկել, մտածելով դե ամոթ է, դե զաներ, ուղարկի տղաները իրենց ցանկությամբ, իրենց կարելի իրենց ֆինանսական հարցերի համար, որ չեն կարող, կամ իրենց աշխատանքների կամ խնդիրների։ Դե դա հին ավանդ, այսինքն ավանդ չէ, նախնիներից արդեն ընդունված է, որ աղջիկ երեխան պետք է մինչև 12-րդ դասան չգնա դասի, ես դա չեմ ընդունում, պետք է գնան, սովորեն և շարունակեն իրենց ուսումը, հետո ընդունվեն ինստիտուտը պրոցեսից հետո։ Ես իհարկե որ ամուսնանամ, իմ կինը ես կթողեմ ինքը իր ուսումը շարունակի։ Եզդիական համայնքում հիմնականում ընտանիքներն ու ծնողները չեն աջակցում երեխաներին, ու այս առումով երևի բախտը սպերելա, որովհետև մեր ընտանիքում բոլորն էլ կրթվում են ու գնում են իրենց երազանքների հետևից։ Բարձրագույն կրթություն ստանալը, եթե բարձրագույն կրթություն ստանալը նայած մարդու համար դժվարություն է ներկայացնում, բայց եթե դու ուսումնատեին չես ու ուզում ես, որ մարդկությանը պիտանի մարդ լինես, այդ դժվարություն չի կարա ներկայացնի։ Ռուստամը, Անժելան, Իգիթը, Ջամիլյան, Կարինեն ու Խոդոն կարևորում են կրթությունը։ Նրանք համոզված են, որ բարքերն ու վրանսակար սովորությունները չեն կարող հանգարել իրենց կրթությանը։